Ազգային ժողովի Հայաստան քաղաքացիության պատգամավոր Արմեն Գևորքյանը 2021 թվականի հոկտեմբերին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել։ Պաշտոնը ստանձնելու զիրկույք և եկամուտների հայտարարագիրը։ Պատգամավորը հայտարարագրել է 9 անշարժույթ, որոնց մի մասը իր, մյուս մասը իր որդիների և դստեր անունով է։ Մասնավորապես 3 բնակարան Երևանի կենտրոնում, ինչպես նաև 1 անհատական բնակելիտում և 5 հողամաս Կոտայքի մարզի Խարաշամ համայնքում։ Նա հայտարարագրել է նաև $55,000 արժեքով 2 պարտատոմս որդիների, Էրիկ Գևորքյանի և Էմիլ Գևորքյանի անուններով։ 2021-ի տարեսկզբից միջ պաշտոնը ստանձնելը որպես եկամուտ Գևորքյանը հայտարարագրել է 48,560,909 դրամ աշխատավարձ Արիս Մենեջմենթ ընկերությունից, 125,092 դրամ այլ եկամուտներ և $2,722 որդիների անունով ստացված շահաբաժին Արջին բանկից։ Պատգամավորը ներկայացրել է ոչ միայն իր, այլև որդիների բանկային հաշիվներին առկա գումարը պաշտոնը ստանձնելից։ Ընդհանուր առմամբ 7,330,704 դրամ և $9,178։ Իսկ կանխիկ միջոցները կազմել է $3,920,000 դրամ և $16,900։ Պատգամավորի կինը Թամարա Գևորքյանը որպես անշարժույթ հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 2 հողամաս Կոտայքի մարզի Խարաշամ համայնքում, միասնյա սեփականության իրավունքով 1 ավտոտնակ Երևանի կենտրոնում և բաժնային սեփականության իրավունքով 1 բնակարան դարձյալ Երևանի կենտրոնում։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2014 թվականի արտադրության Lexus ավտոմեքենա։ Գևորքյանը 7,170,000 չեխական կրոնա փոխառություն ունի Ռուբենդյան Հոլդինգ ընկերությունում։ Բացի այդ նա հայտարարագրել է 3 ընկերություններում բաժնամասեր 33, 15 և 70%-ի չափով, սակայն անունները չի նշել։ Որպես եկամուտ Թամարա Գևորքյանը հայտարարագրել է 1,369,327 դրամ աշխատավարձ Երևանի պետական բժշկական համալսարանից, 216,745 դրամ աշխատավարձ LT ընկերությունից, 38,688,000 դրամ այլ եկամուտներ և 9,672,707 դրամ նվիրատվության կարգով ստացված միջոցներ Արմեն Գևորքյանից, ինչպես նաև 18,828 դրամ այլ եկամուտներ Հայ Բիզնես Բանկից։ Հայտարարագիրը ներկայացնելիս նրա բանկային հաշիվներին եղել են 18,813,396 դրամ, $15,000 և 61 եվրո։ Իսկ անխիկ միջոցները կազմել են 11,5 միլիոն դրամ, $30,000 և 18,000 եվրո։ Thank you.